Նախ այդ փոխհրաձգությունները մեկ օրվա, մեկ ամսվա գործ չէ, տարիներ շարունակ այդ գիծը տարվել է իշխանությունների կողմից ակնհայտ խրախուսման աջակցության պայմաններում։ Գաղտնիք չէ, որ թե հանրային հեռուստատեսության եթերում, թե իշխանամերձ լրատվամիջոցներում միշտ այդ գիծը տարվում է, տարբեր մարդիկ են հրավիրվում տարբեր հարցազրույցների, և ամենակոշտ ու ամենավատ պարապաշարով քննադատվում են Ռուսաստանի այս կամ այն իշխանավորն ու այս կամ այն նաև պետական գիծը։ Այսինքն քննադատել միշտ էլ կարելի է, ոչ մեկ չի կարող դա սահմանափակել։ Հայաստանի Հանրապետությունում բոլոր քաղաքական ուժերը, բոլոր քաղաքագետները կամ քաղաքական գործիչները հնարավորություն ունեն քննադատության, բայց երբ կա ինչ-որ մի գիծ, որ այդ գիծը արդեն հատվում է և կոնկրետ հստակ քաղաքականություն է տարվում կոնկրետ Ռուսաստանի Դաշնության դեմ, իրենք էլ իրենց հերթին իրենց իրավունք են վերապահում, նաև իրենք համապատասխան նաև միջոցներ ձեռնարկել։ Դա հայելային պատասխան էր իմ կարծիքով, և պատահական չէ, որ ասենք այստեղ ազգային ժողովի նաև շենքում դուք էլ բազմաթիվ անգամ ականատես եք եղել բացահայտ ատելության քարոզի, հակառուսական արտահայտությունների, վիրավորանքների, և ես էլ եմ բազմիցս իմ հարցազրույցներում և ելույթներում անդրադարձել այդ թեմային, որ չի կարելի այդ գիծը տանել, այդ գիծը տանելու դեպքում մենք կարող ենք կանգնել ավելի մեծ վտանգների առաջ։ Այսինքն պատասխան ոչ թե տալու է այս կամ այն քաղաքական գործիչը, այլ այդ ամեն ինչ անդրադառնալու է մեր պետության, մեր ժողովրդի, դա մեր կոպիտ ասած մեր քթերից է գալու, այսինքն իրենց սխալները, իրենց այս գիծը, պատասխանը դրա ամբողջ հետևանքները քաղելու է հայ ժողովուրդը, և այսօր ինչի համար են զարմանում, ես չեմ հասկանում, որովհետև բազմաթիվ անգամներ նորից եմ կրկնում այդ գիծը, այդ խոսակցությունը, այդ ամբողջ խոսույթը կա իրենց ճնշող մեծամասնության մեջ, գրեթե 80-90%-ը իշխանական դաշտի, թե պատգամավորների, թե իրենց կողքը հավաքված այդ քաղաքական գործիչների, քաղտեխնոլոգների հստակ այդ գիծը տանում են։ Այսպես դաշնակիցներ քնտրելու հաջողություն ունենա, օրինակ քաղաքականները այս համատեքստում, օրինակ Եվրամիության դիտորդներին են ասում, որ դա իր անվտանգության մի այսպես ատրիբուտ է, անգամ Հռոմի ստատուտը։ Դե տեսեք, մենք հիմա հստակ չունենալով որևիցե մի կամ գերտերություն, կամ ինչ-որ պետությունների մի խումբ, որը որ կարող է հստակ երաշխավորել մեր անվտանգությունը, մենք եղած անվտանգային համակարգը փլուզում ենք։ Այսինքն այսօր Հայաստանի Հանրապետությունը որևէ մի պետություն չի հայտարել, որ ինքը Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորը կարող է դառնալ, և Հայաստանի Հանրապետության տարածքի վրա հարձակման դեպքում դա պատերազմ կլինի իր պետության համար, այսինքն ինքը կգա և կկանգնի Հայաստանի Հանրապետության կողքը։ Չկա տենց պետություն, կան մի քանի պետություններ, որոնք իրենց շահերից ելնելով, նույն Իրանի Իսլամական Հանրապետությունը, էլի պետություններ կան այս ցանկում, որոնք որ այս կամ այն չափով մեր և իրենց շահերը համընկնում են, և կարող է ինչ-որ պահի նաև մեզ օգտակար լինեն, բայց նորից եմ կրկնում, եղած անվտանգային համակարգը փլուզել և ամեն ինչ անել, որ այդ հարաբերությունները գնա դեպի թշնամական, ես մի փոքր օրինակ բերեմ ձեզ, վերջերս նաև ես Վրաստանում էի, Վրաստանի Հանրապետությունում էի, իրենց հետ հանդիպումների ժամանակ իրենք ասում են, որ մենք չենք ուզում խնդիրներ ունենանք Ռուսաստանի Դաշնության հետ, այսինքն բալանսավորված քաղաքականություն են վարում և ամեն ինչ անում են, որպեսզի հարաբերությունները գնան դեպի ավելի ջերմացման, ավելի լավ հարաբերությունների, ավելի սերտ հարաբերությունների։ Հասկանում են, որ իրենք եղել այն ժամանակ, որ թշնամական հարաբերություններ են ունեցել Ռուսաստանի հետ, այդ պետությունը դրանից տուժել է, այսինքն կորցրել են տարածքի մի մասը, նրանք չեն ուզում գնան այդ ճանապարհով, հարաբերությունները կարգավորված և լավ հարաբերություններ են ցանկանում ունենալ և այդ գիծն են տանում, և տնտեսական առումով, և քաղաքական առումով, և տարբեր առումներով գնալով իրենց հարաբերությունները սերտացնում են և Ռուսաստանի Դաշնության,
եւ նաեւ ուրիշալ երկրներ հետ, այսինքն մենք ինչ ենք անում, մենք այն տրադիցիոն այն պետությունները այն որոնց հետ մենք ունեցել ենք շատ լավ հարաբերություններ, հիմա փաստացի այդ հարաբերությունները չկա, նաև այդ հարաբերությունները նաև վատացնում ենք Իրանի Իսլամական Հանրապետության, որովհետև իրենք էլ հստակ ասում են, որ այս քաղաքական գիծը, որ տարվում է այս իշխանությունների կողմից, կոնկրետ ոչ միայն հակառուսականն է, այլ նաև հակաիրանական է. Դա կա այդ ամեն ինչը։ Եթե ոչ տարածաշրջանի երկրներին այստեղ գրավել։ Դե տարածաշրջանի կոնկրետ երկու գերտերությունների եւ Ռուսաստանի եւ Իրանի Իսլամական Հանրապետությունների հետ հարաբերությունները գնալով վատանում են, նաեւ այդ ստատուտը, ուզում եմ նշել, նաեւ վերաբերվում է Իրանի Իսլամական Հանրապետության այն քաղաքացիներին, որոնք կհայտնվեն Հայաստանում։ Իրենք էլ պարտավոր են նաև իրենց, որովհետև նաև Իրանի Իսլամական Հանրապետության պահապանների կորպուսի տարբեր պաշտոնյաների նկատմամբ կան ցուցակներ եւ պարտավոր են իրենք այդ ցուցակներով առաջնորդվել եւ անել են ամեն ինչ, որ իրենցից կպահանջվի։ Այսինքն երկու գերտերությունների հետ ունենալով ծայրահեղ վատ հարաբերություններ, պարզ է, որ մենք լավ տեղ չենք գնալու եւ այսօր այն ծափերը, այն ոգևորությունը, որ մեր հասարակության մի մասի մեջ առաջացել է այդ Եվրոխորհրդարանում ելույթից Նիկոլ Փաշինյանի, դա ընդամենը ծիծաղ է առաջացնում եւ չի կարող ինչ որ մի քանի պատգամավորների կամ մի խումբ պատգամավորների ծափերը մեր անվտանգությունը ապահովել։ Մենք նորից էլի կանգնած ենք անվտանգային լուրջ մարտահրավերների առաջ եւ կա չէ մեր հասարակության մեջ այդ օթում այդ բանը կա, որ չգիտեմ, մի շաբաթ հետո, մի ամիս հետո հնարավոր է, որ նորից էլի մտնենք պատերազմի մեջ։ Ինչքան էլ որ փափուկ բարձ դնեն տարբեր պետություններ, տարբեր կողմերից, չգիտեմ ինչ, խոսքեր հնչեն եւ այլ եւ այլ, այդ պատերազմի վտանգը առկա է, ամեն րոպե, ամեն վայրկյան պատերազմի վտանգը առկա է։ Եվ ես չեմ տենում մեկ պետություն, այսինքն այդ դաշնակիցների հետ կոնկրետ վատ հարաբերություններ, ծայրահեղ վատ հարաբերություններ, եւ չկա այդ պետությունը, որ պատերազմի դեպքում կարող է մեզ աջակցություն ցույց տալ։ Այսինքն մենք կհայտնվենք այն իրավիճակում, ինչ որ հայտնվեցինք Արցախի այդ դաժան եւ ճակատագրական օրերին։ Մենք կմնանք մենակ, նորից էլի սրանք էլի կասեն, դե տեսակ, մենք ինչ կարողացանք արեցինք, աշխարհը մեզ չօգնեց, մեր դաշնակիցները մեզ չօգնեցին, մենք մնացինք մենակ, դե ժողովուրդ ջան, ինչ անենք, դե պիտի բավարարվենք X քանակությամբ քառակուսի կիլոմետրի վրա։ Ու դե հենց այս ամեն ինչը, այս ողբերգությունը, այս ամեն ինչը ցավոք սրտի կրկնվելու հնարավորություն կա։ Այսինքն մենք նորից էլի, ոնց հասկանում եմ, նորից էլի լրջագույն, բարդագույն խնդիրները առաջ են կանգնելու։